Երևանը ջազային քաղաք է ջազային ոգով։ Ինչպես երևանցիների, այնպես էլ ջազմենների կյանքը ինքնաբուխ է իմպրովիզներով լի, կարծում են Կարեն Գրիգորյան տրիոյի երաժիշտները։ Ինչքան էլ ջազը ազատ է, ինչքան էլ ջազը, չգիտեմ, իմպրովիզացիոն արվեստ է, սակայն նրա մեջ բնականաբար գոյություն ունեն կանոններ, օրենքներ, որոնք չենք կարող խախտել, այդ օրենքների, կանոնների շուրջ մենք արդեն ձևավորում ենք մեր իմպրովիզացիաները։ Ջազը ինքն իրենով ծառ է, որտեղ իմպրովիզացիան արդեն մնացած տերևները մենք գեղեցկացնում ենք իր ռիթմիկ ճյուղերով, իր երանգներով, իր գույներով։ Կարեն Գրիգորյանին այսօր կարելի է տեսնել այն վայրերում, որտեղ հնարավոր է նվագել ջազ։ Փոքր ժամանակ խաղալիքների փոխարեն նրան գրավում էին երաժշտական գործիքները, նվագում է 2.5 տարեկանից։ Հանրայինում ժամանակին ճստիկ-պստիկ հաղորդաշար կար, որտեղ ես ևս մասնակցություն ունեցա։ Արժանացա առաջին գլխավոր մրցանակի որպես դահոլահար։ 6 տարեկանից նվագում է դաշնամուր, սկզբում ուսումնասիրել է դասական երաժշտություն, մեկ անգամ դիտել երաժիշտ Ռեյ Չարլզի մասին ֆիլմն ու սիրահարվել ջազին։ Ջազ երաժշտությունը դասական երաժշտության ավանդույթների շարունակությունն է, այսինքն այն, ինչ ավանդույթներով գնացել է դասական երաժշտությունը, նույնը 20-րդ դարի սկզբից շարունակում են ջազմենները, ջազ երաժիշտները։ Սկսել է համերգների, ելույթների շրջանը։ 100 ելույթ ենք ունեցել Արմեն Չիկո Թութունջյանի հետ։ Ես արդեն սկսեցի առանձին տարբեր կոլեկտիվներում և իմ կոլեկտիվներում հրավերով տարբեր երաժիշտների հետ, տարբեր պրոյեկտներում, իմ պրոյեկտներում տարբեր գործունեություն ունենալ։ Մի քանի ամիս է, ինչ նվագում է իր նոր տրիոյի հետ։ Կարենեն առաջին մարդկանցից մեկնով ինձ հնարավորություն տվեց իր հետ նվագելու, երբ որ կար մակարդակների շատ մեծ տարբերություն, երեքս էլ համախոհներ ենք, կարամ ասեմ, երաժշտական ճաշակի մեջ, որտեղ սիրում ենք նույն ստեղծագործողներին ու շատ գործեր կա, որ երեքս էլ շատ-շատ ենք սիրում, ու այս օրերը, երբ որ երեքով ենք նվագում, իմ համար յուրահատուկ է։ Միխայլը խմբին է միացել ամիսներ առաջ, երբ տեղափոխվել է Հայաստան։ Ես չգիտեի, որ այստեղ կան երիտասարդ երաժիշտներ, որոնք սիրում են ջազային երաժշտության այն տեսակը, որը ես այսօր նվագում եմ այն, ինչ 11 տարի Պետերբուրգում, ոչինչ չի փոխվել։ Տեղանքի հետ կապված էլ փոխվել է միայն այն, որ այստեղ ամեն օր շողում է արևը, երկինքը անամպ է։ Կարենը հիմա աշխատում է իր առաջին ձայնասկավարակի վրա, հույս ունի այն թողարկել 2023 թվականին։ Անի Ավաքյան, Էդգար Դավթյան, Լուրեր։